Այս հովա մեր բատկամը լսելու եւ գադարելու մասին է։ Ինչապ գիտենք, բայց ինչապ իրականացնում ենք։ Առաջին թակավորած գիրքը Աստվածաշունչի մեջ եմ գարտում ենք, առաջին թակավորած Մարգարեության վերջն էր։ Սկիզբը թադավորներ գային, Մարգարեի թադավորածին վերջում ներոթուն թակավորության վերջը սկսավ Մարգարեները։ Թակավորները մարդիկ թադավորներով չէին բավարարվել Աստծոսին, որ մենք ուրիշ ազգերու նման գուզենք լինել։ Եվ մենք ալ թակավոր գուզենք։ Աստված եւ ժողովուրդ հարաբերությունը ոչ թե Իսրայել, Աստված ընդդեմ մի ժողովուրդ, այս անգամ բարյաները, որբեսի թե լավ թե վատ իրենց սորվեցին, թե ինչպես են աշխատելու Աստված եւ ժողովուրդ եւ թակավոր։ Սամվելը եղավ այդ անձը, որ գործածեց Սամվել Մարգարեն թակավորին օձելու։ Սամվել Մարգարե լինելով իր զավակները օրինագելի չէին։ Այս պատմության մեջ կտեսնենք սկիզբ եւ վերջ։ Կտեսնենք լավ սկիզբ եւ վատ առաջին թակավորը օձող, բայց իր զավակները աչափ օրինագելի չէին։ Հեղի քահանան լավ անձնավորությունը, բայց զավակները աչափ լավը չէին։ Իրենք գաշակներ էին վերցում։ Իբր քահանա, իբր Մարգարե, տեսնում ենք, որ Իսրայելի մեջ երկու այս էությունները օրինագիններ չեղան։ Անգելելով աս ժողովուրդը, տեսան, որ իրենց քահանաները եւ իրենց Մարգարեները աչաբալավ մոդելներ, օրինագերի չեն, կաթողիկոսներուն, եպիսկոպոսներուն, քահանաներուն բարդականություն շատ կարեւոր է, որովհետեւ իրենք միջնորդ են ու միջև Աստծո եւ մարդու միջև։ Աստծո մարդիկ չեն հասկանում, ասի աստվածապանական խորը ճշմարտություն է, ուզում որ լավ հասկանանք։ Աստծո սիրո չափը աստծո մեջ է գայնում, որ Աստված գիտնալով, որ մարդը իրեն թեմբի դնե, մարդուն ռոբոտ չի ստեղծում։ Եվ Աստված ընդդություն տվավ Ադամ եւ Հավային, նույնիսկ ժողովուրդներին։ Այս ամ ժողովրդի ընդդությունը սա, որ չեք ուզեր, խնդիր չկա։ Դուք մերժում եք աստվածային թակավորությունը, ուզում եք մարդկային թակավոր։ Այս լավ ընդդություն չէ, բայց եթե այդ եք ուզում, ձեզ թույլ եմ տալիս։ Սաբուղի մասին դեսկով քեղեցիկ էր։ Առաջինը, որ առաջին թակավորն էր, բոյով ամենեն բարձրն էր։ Շատ բաներ գիտենք Սաբուղի մասին։ Քեղեցիկ էր, բոյով բարձր էր, եւ այսօր Սաբուղի մասինը, որ պիտի սերդենք, առաջին թակավորը ընդդրում է Սաբուղ, բոյով միշերեն դարբեր, արդակին դեսկով շատ լավ էր, ճիշտ թակավորի դեսկ ուներ, բայց թակավորի խարակտեր չուներ։ Առաջին ամեն Սամվել սավ Սաբուղին դերը զիս Իսրայելի ժողովրդի վրա կես թակավոր օձելի ուրգեց ուստի հիմա դերոջը խոսքը լսե, զորքերու դերը այսպես կսե։ Ուրեմն թակավոր լինելու պայմանը դերոջը խոսքը լսելն է։ Ալֆան եւ օմեգան մեր կարոզին այս է։ Թակավորին գործը կսկսի, երբ որ դերոջը խոսքը կլսե, թակավորին գործը կվերջանա, թակավորությունը կվերջանա, երբ որ դերոջը խոսքը չլսեր։ Ով որ լինի, որ ժամանակին համար Աստված թակավորներու թակավորն է։ Ամեն։ Մեկ հատ Աստուծո այդ մեծությամբն այսեք, երբ որ երկինքը գնային գտեստան Աստծո գործերը, լուսինն ու արևը, դիեզեր կնայիք աշխարհը ինչ է, կամ մարդը, Աստված քեր իշխանը, բոլորը ստեղծող, ուրեմն Աստծո ցերկի մեջ, բոլորը թակավորներն են։ Նա առաջին թակավոր, Աստված առաջին թակավոր է ընդրում։ Թակավորը օձելու գրգեց, ուստի հիմա դերոջը խոսքը լսե, զորքերը դեռ այսպես կսե, միտքը սպեր ինչպես որ ամաղեք, ասա Ռավ Իսրայելին, մի ազգ Իսրայելին գբել է։ Եվ որ Եգիպտոսը դուրս եկան, Աստված ժողովուրդ մազադում է, եկած են հորտանան, ամաղեկացիները այդտեղի դիրողներն էին։ Եվ ամաղեկացիները Եսավի սերունդեն եկող, Հակոբ եւ Եսավ որ գար, Եսավի եկած սերունդի ժողովուրդներն են, կլաններն են, ցեղերն են։ Եվ այս մարդիկ սկսել են նեղել հրյաներուն։ Հիմա Աստված տեսնում է, որ իր ժողովրդին ազատում է, եւ ամաղեկացիները գալիս են, հարձակում են, թալանում են հրյաներուն եւ ճնշում են։ Այն ծրագիրն ամար, որ Աստված ծրագրած է, որ ներ անոր Եգիպտոսը ելած Ադեն ջամփու մեջ անոր թեմ տնելով, հիմա գնա ու ամաղեկը զարգ, անոր բոլոր
ունեցածը նզովածի նզովածի պես փնացին ջրեն անորս չխնայես այր մարտի մինչև գինը գին մարտը ու դղայը մինչև գատնգերը արչարը մինչև ոչխարը եւ ու դեմ մինչև էշը մերչու ուստի սավուղ ժողովուրդը գանչեց ու դեղայեմի մեջ զանոնք համրեց որոնք 200,000 հեդյակ զորքեր էր իսկ հոդիայաններն ալ 10,000 եւ սավուղ ամերիկացուն մեկ քաղաքը գնաց ու հեղադի մեջ տարանակալ գեցավ սավուղ գենեցիներուն ասավ քացեք զատվեցեք ու ամերիկացուն մեջ են իջեք չլավ որ ցեզ անոնց հետ մեկտեղ զառնեմ Քանզի դուք բոլոր իսրայելի որդիներուն ողորմություն ունիք, անոնց եգիպտոսեն ելածածներ, ուստի գենեցիները ամբարությունը մեջ են զատվեցան Սավուղ եւ Էլիան մինչեւ Սուրը, Սուր, Սայդա, Սուր, ամաղը զարգավ, ամաղի թակավորը Ակագը ողջ բռնեց։ Սավուղ ժողովրդին այդ Ակագը եւ ոչխարներուն ու արչարներուն աղեկները եւ քերերը եւ քարներուն ու ամեն պատվական բաները խնայեց եւ ճուզեց զանոնք չարթել միա բոլոր անարք ու անբիդան անասունները չարթեցին առաջին թակավորը այս մեղքերը կործե ուրեմն ճիսպաներ թակավորը գբահե եւ ակակի բահելով ինքը կարծե որ լավ փամ առավ առաջին իր բանը հստակ հրահանգները աստծո դրված էր բայց Այս առաջին թակավորը մեղ կործեց։ Հստակ է, որ քնա բոլոր զարգ, ինքը չզարգավ եւ բահեց որոշ մասերը։ Աստուծո հստակ կրանքները չկատարեց լիարժեք։ Երկրորդ սավուղի ուղագիերոն չեն թարգվել։ Երկրորդ համարի մեջ հստակ կարդում էր հիմա քնա ու ամաղի զարգ անոր բոլոր ունեցածը նզովվածի պես բնաճին չէ։ անոր չխնայես նայեցեք ինչու շատ անգամ մենք արդարացնում ենք մի բաներ ենք անում մենք մեզ արդարացնում ենք միտը աստված ասա որ լավերը բահ է երբ որ մենք շիդակը սխալի հետ կփոխենք ամենը մեծ մեղ կունենանք նայեցեք Եսայա մարգարենալ նույն բանը գսե վայ 20-րդ համար 5-րդ գլուխ Եսայա 5-րդ 20-րդ համար Վայ անոնց, որոնք չարին փարի գսեն, ու փարին չար։ Որոնք վայ անոնց, որոնք խավար լույսի դեղ, ու լույսը խավարի դեղ գնեն։ Որոնք թարնը քաղցրի դեղ ու քաղցրը թարնի դեղ գտնեն։ Այս առաջին թակավորը այս արեց։ Իր ըրածը ավելի հավարեց։ Աստված ասում է այս օրը Իսսաբուղ գնաց իր ուզածը ըրավ։ Գիտեք, ամերիկացի հրյա երկիչ կա Frank Sinatra, լսած եք Frank Sinatra այմեն, իր հայտնի երկերից մեկը գա, գիտեք, որ երկը, I did it my way, ես արեցի իմ ուզած ձևովս, եվ աս երկով շատ ճանաչված է, I did it my way, ի թեմս, I did it God's way, աստուծո ճամփով, այսօր ամեն մարդիկ աշխարհի մեջ իրենց ուզած ձևով են ուզում բաներ կատարեն, աստված ասում է այսպես է, Մարդիկ անում են ինչպես իրենք են ուզում անում։ Երկրորդ, այս թագավորը անդեսեց իր պատասխանատվությունները։ Անցնա բաշտություն։ Նայեցեք ինչ լավ 12-րդ համարի մեջ։ Սամվել արավոտուն գանուխ ելավ, որպեսի երտա Սավուղը դիմավորե, Սամվել իմացուց ու Սավուղ Գարմեղոս եկավ ու իրեն հետ համար հաղթության նորանշան գանկնեցուց ու անգետ թառնալով անցավ ու քաղաքագայ։ Աստված իրեն ուժ տվա, որ երթա ամփոշը վերացնե այս ազգը, ինքը գնաց բահեց թակավորին, բահեց լավ ոչխարներին, արչարներին եւ սպանեց վադերը։ Հիմա ադի չի փավեր, հաջախ երբ որ մենք մեղք ենք գործում, մեղքին հետևանք ինչ է լինում, մենք սկսում ենք ինքնաարտարացում։ Եվ ինքնաարտարացում, եւ գիտեք, այդ ինքնաարտարացումը նաեւ հբարդության կդանի եւ ուրիշ մեղքի, մեղքի ուրիշ մեղքի գարաշորտ է։ Առաջի անսնաբաշտություն անսնաբաշտություն մերցավոր արևելքի մեջ միդելիստի մեջ ընդունված սովորույթ էր դարիներ առաջ որ թակավորը եթե երթար եւ հաղթական վերադառնար եւ որ հաղթական կար այդտեղը
հուշարձաններ գտնեին։ Թագավորին արձանը եւ նա կարեր գլար, քարին դագնակը քրեին այդ քարերուն վրա, որ Աշիշ թագավոր այս պատերազմին գնաց եւ այս պատերազմի մեջ հաղթեց։ Սավուղը ադի գարավ։ Թագավորները որ գբարդանան, վերջ իրարու միս կուտեն, իրարու գսպանեն։ Իրենց դժվարություններ կան, բայց անոնցում է մեջ այս մեղքը կա, թագավոր լինելու կսկսին քրել դագը։ Այս խելացի առաջին թագավորը, երբ հաղթություն ասված դվավ, քնած իրեն համար հուշարձան տրավ։ Փոխանակ ում պետք է դար բադիվը, ով արեց Աստված։ Դուն ով ես, ինչ կնայր, Աստված քու հետ դեր, Աստված ինքը քեզ ընդրեց, ինքը ուժ դվավ, ինքը հրաշներ գդարեց, թագավորներու մեղք։ Անձնապաշտություն, անձնապաշտությունը գործանման գտանի։ Եթե Աստված չես պաշտում եւ անձդ ես պաշտում, ինչպես որ գլա, ունեցված կդես պաշտում, մի բան կամ մի անձ, կամ մի քաղապար։ Եվ ադիգը առաջին մեղքն է, ինձ մեզ հատ Աստված չունենակ։ Վասնապանյանին առաջին պատվիրանն է, չէ՞։ Ինձ մեզ հատ ուրիշ Աստված չունենակ։ Վերջացավ, քննարկվելիք թեմա չէ, օրենք է սա, Աստուծո օրենքը։ Այս մարդը գնաց իր զինքը պաշտելու արձան տրավ։ Երկրորդ, ինքը տեսնում ենք ինքնադարձում հակառակ լիարժեք Աստուծո հնազանդության։ Փոխանակ ասել, որ Աստված հաղթեց, ինքն իր վրա մեծարեց, մեծարում տրեց, որ ինքն հաղթող։ 13 համարի մեջ կարդում ենք. Սամվել Սավուգինկով գնաց, Սավուգանորսավ թուն դերոջ օրհնյալ լաս, դերոջը խոսքը գադարեցի։ Սավուգն է Սամվելին ասում, որ ես դերոջը խոսքը գադարեցի։ Միտե դերոջը խոսքը գադարեց թագավորը։ Բայց Սավուգը սավ, հապա այս ոչխարներուն ցայնը ինչ միտելա, որ մականչիս գուկա, ու արձաններուն ցայնը որ գլսեմ։ Սավուգը սավ, զանոնք ամաղեկացիներին աղեք ոչխարները, ամաղեկացիներին բերի, քանզի ժողովուրդը ամենեն աղեք ոչխարները ու արչարները ոչ թողուցին, որպեսի զանոնք քու դեր Աստուծուն զոհ մատուցանեն։ Սակայն միշտները չարտեցին։ Ինչ է ուզում ասել Սավուգը։ Ասոնք բերինք, որպեսի նախ ես չի բերի, առաջինը դա է ասում։ Գիտեք ժողովրդին թագավորն է, ասում է ժողովուրդն է ուզում։ Թագավորները մեղքերը։ Այն ադեն Սամվելը սավ Սավուգին գեցիր, քեզի պատմեմ ինչ որ դեր այս գիշեր ինձի խոսեցավ։ Սաբանը սավ խոսե, Սամվելը սավ Սավուգին, ահա թուն, որ քո աչքերովդ բզդիկ գերևնայիր, աչքերովդ Իսրայելի ցեղերուն գլուխ եղար։ Դերը քեզի Իսրայելի վրա թագավոր եզեց։ Դերը քեզ ճամփա մղրգեց, ասելով քնա ու այն մեղավոր ամերիկացիները, նզովվածի պես չարտե եւ անոնց դեմ բադերազմը, մինչեւ որ զանոնք փնաչին չնես։ Իսկ ցուն, ինչու համար դերոջը ցայնին հնազանդություն չրիր ու ավարի վրա ինալով ունեցված դեսար։ Դերոջը արջի չարություն ունիս։ Սավուղ Սավսամբերին, այս դերոջը ցայնին հնազանդություն ըրի ու դերզիս որ ժամփան որ գեց, այն ժամփան կացի եւ ամաղի թակավորը ակագը բերի եւ ամաղը նզովվածի պես փնաչին չրի, սակայն ժողովուրդը ավարեն ոչխարները ու արջարները արավ նզովածներեն ամենեն աղակը, որպեսի զանոն քաղաքի մեջ քու դեր Աստուն։ Ամենը կարևոր խոսքերն են այստեղը, եւ ասի քարոզին գետրոնն է, ամփոփումն է ձեր փոլորինալ։ Ուզեմ որ այս խոսքերը լավ լսեք։ Սամվել ասավ, միթե դերոջը արջև ողջագեզները ու զոհերը դերոջին ցայնին հնազանդություններու չափ հաջոյ են, ահա հնազանդությունը ու խոս մդիկ ընելը խոյերու ջարբեն աղեգ է։ Ամեն։ Ահա հնազանդությունը զոհեն եւ խոս մդիկ ընելը խոյերու ջարբեն աղեգ է։ Հնազանդություն ասված գուզե ոչ թե զոհ, զոհ գուզե հնազանդությունը յետք։ Չենք ասում որ զոհ չի ուզեր։ Զո առանց հնազանդության Աստծո բեկ չէ։ Զո հնազանդությունը յետ։ Առաջ ահ հնազանդություն զոհեն եւ խոս մտի գնել խոյերու ջարմեն աղեգի։ Աստված գուզե որ մենք հնազանդ լինենք առաջ։ Շիդակ հարաբերությունեն ելելով քու բարեկորձություն ընդունելի գլա կամ մերժելի գլա։ Ուխտդ ընդունելի գլա կամ մերժելի։ Ամեն։ Գիտեք աս առաջին թագավորի կյանքը ինչպես վերջացավ։ Առաջին ցակավորը ինգզին կսպանեց։ Անց նա սպան, գնաց դաշտի մեջ, իր աշխ զինվորին սավ սպանել չեմ սավ, ոձյալին ձեր չեմ պարսել,
սուրը տրավ ինձի գսպանեց։ Առաջին թակավոր, ասա հիշում եք ասվածսավոր, ես ձեր թակավորն եմ։ Ասի չէ, մենք ուրիշ ասգերում ես թակավոր գուզենք։ Իսրայելի առաջին թակավորը անձնասպանության վերջացրեց կյանքը։ Ուրիշ պատմություն ուար գա։ Եվ ինչպես եղա, մի քանի թուրիկներ ուզեմ բարձապես ասել։ Թակավորը գա, պատմությունը երբ որ շարունակում ենք, Սամվելը, որ օձեց իրեն, ասա որ օրը դեթուն այսպես իր, Աստված քու թակավորություն քեզ մե արավ։ Թակավորության վերջը, մենք այսօր պատկամին անունը տրած ենք, իշխանության վերջը, ինչպես իշխանությունը կվերջանա։ Եվ ինչպես իշխանությունը կսկսի։ Սկսեցինք վերջը, ինքը թակի քահի վրա է։ Նայեցեք, ամենը վատփաներից մեկն է։ Շատ նման է գալիս այսօր մեր երողության։ Նախակահը գա, Աստված ուրիշ նախակահը մստեղծեց։ Ինքը քահի վրա է, Սամվելը ասա, որ դու որտե՞ղ մեղք կործեցիր, անանզան թե ար Աստծո, թակավորին ու թակավորին, քու թակավորությունը կնաց։ Եվ կնաց Հեսեի որդին, Հեսեն 8 զավակ ուներ, 7 եկան, մեծ-մեծ քեղեցիկ, նորեն ամենը սիրուն-սիրուն, Սամվել կնաց հաջորդ թակավորը ուզելու, թակավորը գա, բայց ուրիշ թակավոր է ուզում։ 7 թակավորներ եկան, ասին, ասի, ասա ես քեզ ցույց տամ, իր մի արի թակավորություն ուրիշին եմ տալիս։ Եվ 7-ը որ եկան, անցան, Սամվել նայում է, որ Աստված ձերն ասեմ, որ այս է, կամ այս է, ասեմ, չեն, քեղեցիկ, բոյով, բոյսով, նորեն, արդակինով, դեր չասավ, ուրիշ զավակ չունիս տուն, Հեսեն հայրը ասավ, նույնիսկ մորցած էր, որ ուրիշ զավակ ունի, ասավ, մեկ ադալ երեխա ունի, որ երեխա է, ադալ թաշտի մեջ ոչխարներ արազում, հովիվ է, այսինքն, միշերը լավ դղեկն է, գդրո պանագի, պաներ, լավ, թակավորի կանդիդատներ ասոնք են, ասե, մեկ արոնի, որ լսավ ադորալ կան չէ, եվ որ Դավիթ եկավ, ասե, կեղաթեմ երեխայր, եկավ, ասա, որ ասե Աստծո զյալը, թաշտին վրա, իր կործեն, իր բիզնեսեն, բերավ իրենալ, Դավիթին թակավոր օձեց, ի դարբերություն Սավուգին, որ առաջին թակավորն է, որ շատ վատ վերջացավ անձնասպանության, Դավիթի թակավորությունը մինչև այսօր կհիշվի։ Ամեն։ Հրյաներն ոմար Դավիթի թակավորությունը անմոռանելի թակավոր է։ Ամբողջ հիշում է, եւ Դավիթն ակիդեք ոնց որ անցան Սամվելի մասին խոսեցան, դարձան ինքը մեղավոր մարդ էր, նույնիսկ մարդասպան, բայց ասում է սրդի սամեմատ մարդ, եւ Աստված Դավիթին թակավորության սահման չտրավ, մինչև այսօր հիշում ենք։ Մեղանչեց, եկավ զղջաց եւ Աստված իրեն թողություն շնորհեց։ Բոլորս դերոջ առջև ենք, Աստված կարևոր չէ սկիզբը ուր դենը սկսում ես, կարևորը ուր ես վերջացնում։ Այս ընթացքին Աստված խոսում է քեզ հետ։ Մեղքերդ մի ցրեր, մեղքը իր ներողությունը ես վերջացիր։ Սկիզբը չէ, կարևորը վերջն է։ Ավարացի քնազանդություն զոհեն ու խոսք մտի գնելը խոյեր ու ջարբեն աղեգե։ Չեմ գիտեր ինչի մեջ ես գտնվում այսօր։ Տուն գիտես։ Ամեն մեկերից բայման չէ որ թակավոր լինենք, որ այսպես մեղքեր կործանենք։ Կործենք։ Բոլորս ալ անտատար պայքարի մեջ ենք։ Մեր ցանկությունը, արտարացումը, մենք արտարանում ենք։ Ես չեմ հրած, ուրիշը հրավ, փոխարեքսոր ես ներողություն։ Ներող չարչի վերտանք, աղոտենք։ Ամեն մարդ հնազանդություն, քան թե զոհ, դերը գուզեք ու սիրդըդ, ոչ թե քու ունեցածըդ։ Վասնզի զոհի չես հաջիր, որ զանիգամատության եմ, թում ողջագեզի ալ չես հաջիր, Աստծո զոհը գոդրած հոգին է, գոդրած ու խոնար սիրդը, ով ասված,
tulches anarker. Ku paresirdutyunova tsioni parik are, Yerushalayimi barisnere shine, ayn aden bidi hajis artarutyan zoherun, voghchagezerun u polorovin ayrvat zoherun, ayn aden ku seganit vra zvaraknere bidi madutsanen. Ով դե պարկինգ դալիս քեզի որ տուն կարևորակում բան մեզ սորվեցրած ես որ ծրի օրեն դված ես դու մեր ունեցվածքը չես ուզեր դու ուզես մեր սիրտը մեր հարաբերությունը եւ պարկինգ դալիս այսօր մեր գեցի հաջող փոլոր այս անցած համար ովքեր որ այսօր եկած են փոլորին սրդերը տուն գիտես ես չեմ գիտեր մեր գողագիցները մեր սրդերը չեն գիտեր բայց տուն ամեն բան գիտես Adon amar gavotem vor mer sirdere hnazantutyan sirder tartsur kezi hnazantelu ku khoskut tselu yev ku khoskut kadarelu yev angever che vor mer zaraytyunere mer bashtamuk u mer zoher entuneli glan ku archev ku perem amme mek ants hat kaves ais baki shabakderun yev inknakanutyan badrastvumenk zadigin ku zohaperutyanet okne vor menkal մեր սրդերը հնազանդության սրդեր լինեն, քեզի հնազանդող, եւ ոչ թե մեղքի արդարացման, օգնամ եմ անձի, որ ինքնամաքրմամբ պատրաստվինք քեզ թիմավորելու հատկապես այս զատիկի օրերում. Շնորհակալ ենք այն խոսքին համար, որ ասում ես ահավասիկ հնազանդությունը զոհեն, խոս պետի գնել խոյերու ջարբեն աղեգե, հնազանդություն ուզես եւ ոչ թե զոհ Tun guzes zo hnazantutyunin yetk yev gaghutenk vor mezi das ait hokin mets arjek talov mek hnazantut lak kugamkit yev mezi dur uj zorutyun martkoren chenk knarnel pasku sur pokhi zorutyan pet mek knangrel amen pan kho parki tamar ais kghntrenk Yesusi anunov anun hor yev ortvo yev okun serpo amen Եվ իմ ամեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը եւ Սուրբ Օգնության քաղցր հաղորդակցությունը ձեր բոլորին դա հիմա հավիդյանս հավիդենից ամեն։ Երթախաղությամբ ասված ձեր հետ։